Mod mecamis araj vers sfat manazuri gloria care iar tatramasi așhatank naisor, iotanas nercujamov, datare sfat. Zer așhatakis neritas ne iotokumot, ait na belvela derakan, iar sunt mechi modirakan, astfel la nemușarum, tas ne iotimot, aften derakan, patasanka, nemușarum, zer așhatakis neritasurgeanu, și arunak pumai, dacă va rachi ca în halgerman ne patako, iotanas nercujam, datare suma, nemușarum neritas ca vartin, hasine luamar, naif. Առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմնի ներկայացուցիչները տնօրենին տեղեկացնում են նաեւ, որ արտադրամասի աշխատակիցներին տեղափոխող տրանսպորտային միջոցի կողմից հակահամաճարակային կանոնները եւս խախտվել են։ Սոցիալական հեռավորությունը չի պահպանվել եւ փոխադրամիջոցը եղել է գերծ ծանրաբեռնված։ Վերջինիս հետ կապված Դարփինյանը համաձայն չէ։ Ավտոբուսը մարդիկ նստում են։ Հիմա մեկը ես ինչ գիտեմ, ով է այդ անձնավորությունը, կարող է ֆեյքն է կարա դրել, կարող է միապտե ֆոտոշոփ արել, մեջ երևում է քանի մարդ է, ինչքան մարդիկ են իրար մոտիկ։ Արտադրամասի 2700 աշխատակիցներին տեղափոխում են 26 ավտոբուսով, թույլատրվող 15-ի փոխարեն 30-ից 35 ուղևոր։ Ավտոբուսների քանակն ավելացնել հնարավոր չէ, պայմանավորված և ֆինանսական խնդիրներով, և փոխադրամիջոցների չլինելով։ Կարի արտադրամասի տնօրենը որոշել է ավտոբուսներից այլևս չի օգտվի փոխարենը փաստաբանի հետ կքննարկի դատարան դիմելու հարցը վնասի չափի 20,000 եվրոյի հետ կապված։ Ի վարակված որնի հազարավոր վարակվածներ կան, բայց ինչ չեմ փակում։ Պետք է փաստաբանից հետ տեսնեմ, եթե եռանակար կա դրան, իհարկե պետք է դիմեմ։ Հիմա եթե 20-35 է տարվում 15, այսինքն են մոտավորապես 2.5 անգամ ավել, այսինքն պետք է ունի 60 ավտոբուս։ Չկա։ Բնականաբար արդեն հիմա ինչքան կգան, չենք, ինչ անեմ։ Վարակագիրների թվում կա նաև Հղիկին 2 ուղևոր էլ օգտվել են փոխադրող ավտոբուսից, մյուս 15-ի հետ կապված տեղեկություն չի փոխանցվում։ Պարզ բան է, որ իր սոցիալական վիճակի ձելնելով մարդը գալիս աշխատանքի, ես ինչ իմանամ Հղիա, շատ ժամանակ աշխատանքի ընթանում հարցնում ենք, Հղի ես, վիրավորվում են, բան անում ասում ենք, ես ինչ Հղի, մետր դու իրավունք ունես, հարցնես Հղի ես, թե չէ։ Հիմքը եղել են նա, որ 5 աշխատակիցներ դիմել են կլինիկա, 5-ն էլ նմուշարվել են, 3-ի մոտ հայտնաբերվել է դրական տեստը եղել է դրական, դրանից հետո ՀՎԿ ՊՈԱԿ-ի կողմից իրականացվել է նաև 31 աշխատակիցների նմուշարումներ, որոնց մոտ 3 գիշերը ժամը 11-ի դրությամբ արդեն 14-ի մոտ կար դրական պատասխան։ Ավելի ուշ արտադրամասի դեպքերին ընդրադարձավ նաև վարչապետն արդեն փոփոխված թվերով։ Մեր այդ ավտոբուսը տեսակ չէ։ Գլորիայում արդեն 36 դեպք կա հաստատված։ 4-5 անգամ ստուգում են իրականացրել, զգուշացրել են։ Հետո ի՞նչ անենք, մտնենք սպեցնազով, ասենք լավ, մտանք, ի՞նչ անենք։ Ծեծենք, ում ծեծենք, ինչի համար ծեծենք, որ մարդը իր կյանքին լուրջ չի վերաբերվում։ Աշխատանքի և տեսչական մարմնի հյուսային կենտրոնի կողմից շուրջ 200 տնտեսվարողի գործունեություն դադարեցվել է, որից 56-ը Վանաձորում, իսկ գլորիակարի արտադրամասի դռները փակ կլինեն մինչև հունիսի 6-ը։ Բարև ձեզ։ Չեք հանես, քանի որ գործունեությունը դադարացվել է։ Գիտեմ, որ դադարացվել է։ Եթե դադարեցվել է, դուք ներսում գործունեությունը ծավալելու իրավունք չունեք։ Լսեք, ես պիտի։ Ոչ, կարաք ներսում։ Այդ բոլոր պատվիրատուները մենք պիտի տեղեկացնենք, որ չենք աշխատում։ Այդ շտրաֆները որ գան, ով է տալու, տղա ջան։ Զանգեք ձեր տնօրինության հետ հարցերը։ Դե տնօրինը ես եմ, ինձ պիտի զանգեք։ Գլորիայի սեփականատիրոջը զանգեք, թող ինքը այդ հարցերը կազմակերպի։ Բայց դու մինը։ Տեղ աշխատ։ Հա։ Անետ Կարապետյան, Մհեր Թադևոսյան, Թղթապանակ։